Քննարկենք սպիրտի որոշ հատկություններ։ Սպիրտի ընդհանուր տեսքն ածխածիների շղթա է, որը միացած է թթվածնին, որն էլ իր հերթին միացած է ջրածնին։ Թթվածինն ունի երկու չբաժանված զույգ։ Այ այսպես։ Համեմատենք սպիրտը ջրի հետ։ Ջուրն ահա այսպիսի տեսք ունի։ Ջրածինը միացած է թթվածնին, որն էլ միացած է մի այլ ջրածնի։ Երկու չբաժանված զույգեր։ Ջրի մեջ թթվածնի էլեկտրաբացասականությունը ջրածնից շատ ավելի ուժեղ է, ուստի նա իրեն է ձգում էլեկտրոններին։ Այսպիսով, թթվածնի կողմից մենք ունենք մասնակի բացասական լիցք, ջրածինների կողմից մասնակի դրական լիցքեր։ Սա թույլ է տալիս ջրին ինքն իրեն ձգել և խուսափել շատ ցածր եռման կետից։ Եկեք ցուցադրենք սա, եկեք պատճենենք և տեղադրենք սա։ Մենք այս ամենին արդեն հանդիպել ենք ընդհանուր քիմիայի շրջանակներում, ուրեմն պատճենում և տեղադրում ենք։ Ջրի մոլեկուլը մի քիչ մեծ նկարենք, ևս մեկը։ Ջրի մեջ, քանի որ կա մասնակի բացասական լիցք և մասնակի դրական լիցքեր, ջրի մի մոլեկուլի թթվածինը ձգում է ջրի մյուս մոլեկուլի ջրածնին։ Մենք արդեն սրան հանդիպել ենք։ Սա կոչվում է ջրածնային կապ։ Այստեղ մեզ մոտ ջրածնային կապ է։ Հենց նույնը կարող է կատարվել սպիրտների հետ, չնայած որ նրանք մասնակի դրական լիցք ունեն միայն ջրածնի կողմից։ Մենք չենք կարող ճշգրիտ ասել, թե ինչ է այստեղ կատարվում։ Հավանաբար մենք թթվածնի հետ միացած ածխածիններ ունենք, իսկ ածխածինների էլեկտրաբացասականությունը բավականին բարձր է։ Նրանք իրենց էլեկտրոնները ջրածնի պես հեշտությամբ չեն տա։ Ուստի սպիրտի դեպքում, եկեք նկարենք, R գրելու փոխարեն ամեն ինչ ավելի որոշակի անենք։ Նկարենք իրական սպիրտ, օրինակ, մեթանոլ։ Մեթանոլն այսպիսի տեսք ունի։ Այստեղ նրա ջրածինն է։ Թթվածնի էլեկտրաբացասականությունը ջրածնից բարձր է, դրա համար այստեղ մասնակի բացասական լիցք է։ Իսկ այստեղ մասնակի դրականն է։ Նա նույնպես ջրածնային կապերի պատճառով եռման հարաբերականորեն ավելի բարձր կետ կունենա։ Նա միանգամից գազ չի դառնա, նա կփորձի կապեր ստեղծել։ Եկեք բոլորը պատճենենք ու տեղադրենք։ Նա էլ է ջրածնային կապեր ձևավորում, չնայած որ դրանք այնքան ուժեղ չեն լինի, ինչպես ջրի մեջ է։ Այդ պատճառով նրա եռման ջերմաստիճանը ավելի ցածր է, քան ջրինը։ Նրան հեշտ է եռացնել։ Այս կապերը քայքայելն ավելի հեշտ է, որովհետև մեզ մոտ ջրածնային կապերը այնքան էլ շատ չեն։ Այսպիսով, սա մեթանոլում ջրածնային կապերի օրինակ է։ Քանի որ մեթանոլը կարող է ունենալ ջրածնային կապեր և օժտված է թեթև բևեռականությամբ, և ջուրն էլ ունի ջրածնային կապեր, նա խառնվում է ջրի հետ։ Նա լուծվում է ջրում ցանկացած հարաբերությամբ։ Կարևոր չէ, որքան մեթանոլ կամ որքան ջուր ունենք, նա լուծվում է։ Ահա մեզ մոտ մեթանոլը։ Ահա սա էլ ջուրն է։ Արդյունքում այստեղ ջրածնային կապ կլինի։ Իսկ եթե մենք մեթանոլի մի ուրիշ մոլեկուլ նկարենք, ասենք այ այստեղ, ապա այստեղում նա ևս մի ջրածնային կապ կունենա։ Հենց սա է մեթանոլին թույլ տալիս լուծվել ջրի մեջ։ Ածխածնի շղթայի երկարանալուն զուգընթաց փոքրանում է ջրի մեջ լուծվելու նրա ունակությունը։ Բայց նրանց եռման կետերը այդ ընթացքում մեծանում են։ Եկեք մտածենք, ինչու է այդպես կատարվում։ Վերցնենք բութանոլը։ Նա 4 ածխածին ունի, ուրեմն այսպես։ Սա կլինի H3C։ Մի փոքր այլ կերպ նկարենք։ H3C, CH2, CH2 և այստեղ կլինի H3C։ Ահա այս ածխածինը կմիանա թթվածնին։ Նա կմիանա թթվածնին, որը կապված է ջրածնի հետ։ Նմանատիպ իրավիճակում թթվածինը մասնակի բացասական լիցք կունենա։ Ջրածինների կողմից մասնակի դրական լիցքեր։ Ճիշտ նույն կերպ, ինչ մենք տեսանք այ այստեղ ջրի և մեթանոլի դեպքում, բայց միայն հիմա այս մեծ օբյեկտը բևեռականություն չունի։ Սպիրտի այս մասը չի լուծվի ջրի մեջ։ Նաև կդժվարացնի այս հատվածի լուծումը։ Նա նվազ լուծելի է, բայց լուծելիությունը դեռևս առկա է։
Եթե մենք որոշ քանակությամբ թթվածին ունենք, ապա ջրածնային կապերը ձևավորվում են նախկինի պես, այ այս ձևով։ Բայց այս հատվածը չի ուզում լուծվել ջրում։ Նա ամբևեռ է։ Մենք, օրինակ, կարող ենք վերցնել մասնավորապես բութանոլը և լուծել ջրում, բայց ոչ ցանկացած համաչափության մեջ։ Այսպիսով, մեթանոլը խառնունակ է, եկեք գրանցենք սա։ Սա նոր բառ։ Կարծես, մենք նախկինում երբևէ այն չենք կիրառել օրգանական քիմիայի դասերի համատեքստում։ Այսպիսով, մեթանոլը, եկեք գրենք սա վառ գույնով, եթե սա նոր բառ է։ Մեթանոլը խառնունակ է, ինչը նշանակում է, որ նա ունակ է լուծվելու ցանկացած հարաբերությամբ։ Լուծելի է ցանկացած հարաբերությամբ։ Մեզ համար էական չէ, ինչպիսին է մեթանոլի և ջրի տոկոսային հարաբերակցությունը։ Լուծելի է ցանկացած հարաբերությամբ։ Բութանոլն իր հերթին լուծվում է, բայց ոչ ցանկացած հարաբերությամբ։ Եթե մենք մի տոննա բութանոլ ունենք, ապա նրա մի մասը չի կարող լուծվել ջրում։ Այսպիսով, նա լուծվող է, բութանոլը լուծվում է ջրում, բայց նա խառնունակ չէ։ Եթե մեզ մոտ չափից դուրս շատ բութանոլ լինի, նրա մի մասը չի կարողանա լուծվել։ Եթե դա դեկանոլ լիներ կամ երկար ածխային շղթայով մի այլ բան, այդ դեպքում իհարկե նա ընդհանրապես չէր լուծվի։ Հնարավոր է մի քանի մոլեկուլ հայտնվեին ջրում, բայց նրանց մեծ մասը չէր լուծվի։ Մենք նաև արդեն գիտենք, որ սպիրտների եռման կետը չափազանց ցածր չէ, որովհետև նրանք ջրածնային կապեր են ձևավորում։ Մենք կարող ենք ասել, լավ, մենք գիտենք, որ այս երկար ածխազնային շղթաներում ավելի քիչ ջրածնային կապեր են գոյանում, և նրանց եռման կետերը կարող են ավելի ցածր լինել, բայց իրականում որքան երկար են շղթաները, այնքան բարձր են եռման կետերը։ Սա կատարվում է այն պատճառով, որ շղթաներն ունակ են փոխազդել իրար հետ։ Որքան երկար է շղթան, այնքան երկար է էռը, կամ որքան երկար է ռադիկալ շղթան, այնքան բարձր է սպիրտի եռման ջերմաստիճանը։ Բարձր է եռման կետը։ Հարկավոր է ավելի շատ ջերմություն, որպեսզի կապերը քայքայվեն։ Նկարենք բութանոլի ևս մի մոլեկուլ։ Նա այսպիսի տեսք կունենա։ Նայեք, մենք ունենք թթվածին, ջրածին և բացի այդ ածխածիններ։ Այդպիսով մենք ունենք CH2, CH2, CH3C։ Ահա ևս մի բութանոլ, իսկ այս երկու շղթաների միջև որպես կապ են հանդես գալիս վանդերվալսյան ուժերը։ Նրանց միջև միևնույն է, առկա կլինեն փոխադարձ բևեռային կապեր։ Նրանք կունենան ջրածնային կապեր։ Մենք արդեն բազմիցս դա տեսել ենք։ Այս երկար շղթաներում առկա կլինեն լոնդոնյան դիսպերսիոն ուժեր, որոնք վանդերվալսյան ուժերի մասնավոր դեպք են հանդիսանում։ Եվ չնայած նրան, որ նրանք չեզոք են, ամեն պահ նրանցից մեկը կարող է որևէ կողմից մի փոքր բացասական դառնալ։ Եվ կարող է ի հայտ գալ կարճատև մասնակի բացասական լիցք։ Դա պատահում է էլեկտրոնների շարժման պատահական բնույթի պատճառով։ Անսպասելիորեն, մոլեկուլի այս կողմից մեզ մոտ կարող են ավելի շատ էլեկտրոններ հայտնվել։ Այդ պատճառով այստեղ առկա է մասնակի բացասական լիցք։ Ահա, այս էլեկտրոնները չեն ցանկանա այստեղ մնալ։ Ուստի մեզ հարկավոր կլինի մասնակի դրական լիցք, իսկ փոխազդեցությունը շատ կարճատև կլինի։ Սա շատ թույլ ուժ է, ջրածնային կապերից ավելի թույլ։ Շղթաների երկարելուն զուգընթաց, երբ նրանք սկսում են մոտենալ իրար և միահուսվել, լոնդոնյան դիսպերսիոն ուժերը շարունակում են տարածվել։ Այդ պատճառով այս էլեմենտները կարող են անսպասելի ձգել իրար և սա կանհետանա, ապա այս էլեմենտները իրար կձգեն և սա էլ կանհետանա, հետո այս էլեմենտները կսկսեն փոխադարձ ձգվել ու սա կանհետանա, և մենք կարող ենք պատկերացնել, որ ինչքան երկար է շղթան, այնքան մեզ մոտ նման կապերն ավելի շատ կլինեն, այնքան նրանք ավելի շատ կձգեն իրար, և առավել դժվար է դառնում նրանց քանդելը եռման ավելի բարձր կետի դեպքում։ Սա սպիրտի հատկությունների երկու մեծ օրինակներ էին։ Փոքր շղթաներով սպիրտները լուծվում են ջրում, ավելի փոքրերը լիովին միախառնվում են, և որքան երկար է շղթան, այնքան ավելի բարդ է այն ջրի մեջ լուծել, նույնը եռման բարձր կետի համար։ Նրանց դժվար է եռացնելը, որովհետև գործում են լոնդոնյան դիսպերսիոն ուժերը։